Et pahelu zeva asume. Okay. Ya keçi asume. Uçi asume vorofete vesor zbatvatsa işgalsan et miasin nuyn talanov nuyn korupsia. Hen zraman chi asume. Dramara bashkatan. Yev korupsia its khoselov mi uaki lav hanaravutyunne naev nerkayatsnem mer tsragri mi bagadiche meng գիտեք, բարձրացրեցինք այդ հարցը, որ Հայաստանում վերջապես համաձայն ՄԱԿ-ի կոնվենցիայի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի 23-րդ հոդվածի քրեականացվի ապօրինի հարստացումը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ում եկամուտը չի համապատասխանում իր ձեռբերված հարստությանը եւ իրենք պաշտոնյա են, որ այդ չէր կարող նման անհամապատասխանություն լինել, եթե իրենք հարցակող չեն, այդ մարդիկ պատժվեն։ Արդեն դա դառնա կոնկրետ հանցանք, որի համար մարդիկ պետք է բանտ նստեն, այո։ Եվ մենք մեր ծրագրում գրել ենք, որ մենք դա կիրառելու ենք հետադարձ ուժով, այսինքն 1991 թվականից սկսած անկախությունից ի վեր։ Դա ինչի ենք ասում, որովհետև մենք առաջինն ենք պատրաստ այդ քննությունը անցնել, Տեր Պետրոսյանը առաջինը պատրաստ է այդ քննությունը անցնել, թող իր եկամուտները համատեն իր ուդեցվածքի հետ։ Եվ թող գտնեն մեկ դրամի տարբերություն։ Մենք պատրաստ ենք դրան դնալ և մենք ուզում ենք երկիրը մաքրենք։ Մենք ուզում ենք արդյունավետ ազնիվ կառավարում այս երկրում։ Ու անելու ենք դա։ Բայց հիմա առաջնային խնդիրը այն էլ, ինչ որ ես ասացի, խաղաղության ծրագիրը։ Եվ ապրիլի 2-ին մեր ժողովուրդը պետք է որոշի, ինքը ընտրում է խաղաղությունը, թե ոչ։ Այսքան, շնորհակալություն։